Մոշի տերևները հարուստ են կալցիումի գերհզոր ազդեցությամբ։ Ճապոնիայի առողջապահության նախարարության կողմից վերջերս անցկացված հետազոտությունները վկայում են, որ մոշի տերևներն ավելի շատ կալցիում են պարունակում, քան կաթը։ Ովքեր լակտոզայի յուրացման խնդիր ունեն, օգտագործում են մոշի տերևներ։ Ընդ որում սա մոշի միակ դրական հատկությունը չէ։ Մոշի տերևները հարուստ են վիտամին C-ով, որը դրական ազդեցություն ունի ոսկրերի, ատամների, արյունատար անոթների առողջության վրա։ Մոշը օգնում է ամրացնել իմունիտետը, կարող է դրական ազդել տոնզիլիտի, բրոնխիտի, ֆարինգիտի դեպքում։ Այս հատապտուղներն օգնում են նաև մազաթափության դեպքում, դանդաղեցնում ճաղատացումը, ազատում դիարեայից։ Մոշը նաև լավ միջոց է գլխացավի, անքնության, միգրենի և դեպրեսիայի դեմ։ Մոշի տերևները կարող են օգնել կարգավորել արյան մեջ շաքարի մակարդակը, աղիների աշխատանքը, կանխարգելել դիաբետը, հիպերտոնիան և պայքարել ճարպակալման դեմ։ Ինչպես պատրաստել մոշով թեյ։ Վերցնել 1 ճաշի գդալ մոշ, 1 լիտր ջուր։ Եռացրեք ջուրը, անջատեք կրակը, միանգամից ավելացրեք մոշը ու թողեք մի փոքր թրմվի։ Երբ թեյը սառչի, կարող եք խմել առանց քաղցրացնելու։ Մոշի տերևները կարող են օգնել ազատվել կիլոգրամներից, քանի որ արագացնում է նյութափոխանակությունը, լավացնում աղիների աշխատանքը։ Մոշի տերևներով պատրաստվող թեյը հարուստ է վիտամին C-ով, օգնում է պահպանել մազերի, մաշկի առողջությունը։ Մոշով թեյը կարող է օգտագործվել նաև դաշտանադադարի ընթացքում, ինչպես նաև օգնում է պայքարել դիաբետի դեմ, կանխարգելում է ճարպակալումը և պայքարում դրա դեմ։ Կարգավորում է զարկերակային ճնշումը, կարգավորում է խոլեստերինի մակարդակը, լավացնում է երիկամների և լիարդի աշխատանքը, նպաստում է նյութափոխանակությանը, բարենպաստ ազդեցություն է ունենում էնդոկրին համակարգի աշխատանքի վրա, կարող է օգնել կանխարգելել օստեոպորոզի զարգացումը, հակաբորբոքային ազդեցություն է ունենում։ Ինչպես պատրաստել մոշով թեյ, բաղադրիչներ, 1 լիտր ջուր, մոշի 3 թարմ տերև, ջուրը եռացրեք, ավելացրեք մոշի տերևները, դրեք կրակին, խորհուրդ է տրվում օգտագործել օրվա ընթացքում կես բաժակ, մոշի տերևներ կարող եք գտնել նաև դեղատներում, այդ դեպքում 1 լիտր ջրին ավելացրեք 1 ճաշի գդալ մոշի տերևներ։ Ամռանն ամենաօգտակար հատապտուղներից մեկը մոշն է, որը, ինչպես նշում են բժիշկները, նույնիսկ ավելի օգտակար է, քան ազնվամորին։ Այս հատապտուղը հատկապես առողջարար է շաքարային դիաբետից տարապողների համար։ Բացի այդ, այն շատ հարմար է բոլոր նրանց համար, ովքեր ուզում են ազատվել ավելնորդ կիլոգրամներից, քանի որ մոշը ունի շատ ցածր կալորիականություն և պարունակում է քիչ քանակությամբ ֆրուկտոզա։ Միևնույն ժամանակ, այս հատապտուղը հարուստ է հակաօքսիդանտներով, ինչի շնորհիվ հիանալի կանխարգելիչ միջոց է քաղցկեղի դեմ։ Մոշը հարուստ է նաև մեծ քանակությամբ վիտամիններով, միկրո և մակրոտարերով, ուստի անչափ օգտակար է օրգանիզմի համար։ Այս հատապտուղը նպաստում է իմունային համակարգի ամրապնդմանը, շատ օգտակար է մազանոթների և անոթների համար և օգնում է միզասեռական համակարգի հիվանդությունների դեպքում։ Բացի այդ, մոշը խորհուրդ է տրվում օգտագործել շնչառական օրգանների հիվանդությունների ժամանակ, քանի որ այն նպաստում է մարմնի ջերմաստիճանի նվազմանը և օգնում է ազատվել բորբոքումներից։ Այն օժտված է պաշտպանական հզոր հատկություններով, իջեցնում է ջերմությունը և թեթևացնում է մրսածությունը։ Մոշը բացի համային հաճելի զգացողություններից նաև հարուստ է B, A ու C խմբի վիտամիններով և յուղերով, պեկտինային նյութերով, ամինաթթուներով և այլ շատ օգտակար նյութերով։ Ապացուցված է, որ օգնում է ամրապնդել նյարդային համակարգը, դիմակայել ստրեսին, հանգստացնել դեպրեսիան։ Մոշի կանոնավոր օգտագործումը բարձրացնում է իմունիտետը։ Մոշը յուրօրինակ բնական վիտամինային կոմպլեքս է, հանքային նյութեր, նատրիում, մագնիում, մագնեզիում,
կալցիում, երկաթ, ֆոսֆոր, նիկել, պղինձ, կալիում եւ այլն, օրգանական թթուներ, լիմոնաթթու, խնձորաթթու, բջջանյութ, պեկտին, շաքարներից ֆրուկտոզա ու գլյուկոզա։ Ի դեպ օգտակար են ոչ միայն պտուղները, այլև տերևները, որոնց մեջ նույնպես C վիտամին կա, տարբեր ամինաթթուներ եւ հանքային նյութեր։ Կոկորտային ցավերի ժամանակ կարող եք թրմել եւ ողողումներ անել, իսկ լուծի ժամանակ թրմած ջուրը խմել, բայց չչարաշահեք, այլապես կարող է ուժեղ փորկապության խնդիր առաջանալ։ Ինչպես տերևները, այնպես էլ արմատները ունեն հակաբորբոքային ազդեցություն, պակասեցնում եւ թարախային վերքերը բուժում են, իսկ ճյուղերի թրմով կարող եք գլուխը լվանալ, նպաստում է մազերի աճին։ Մոշի թարմ պտուղները կարող են ծառայել որպես ջերմիջեցնող, օրգանիզմի նյութափոխանակությունը կարգավորող, ամրացնող միջոց։ Խորհուրդ է տրվում նրանց, ովքեր ունեն երիկամների, միզապարկի, ստամոք զաղիքային և հոդային հիվանդություններ։ Լավացնում է ուղեղի աշխատանքը, հանգստացնում ներվային համակարգը։ Կարգավորում է ցածր ճնշումը։ Հատկապես կլիմակտերիալ շրջանում ամրացնում և հանգստացնում են կանանց ներվերը և օգնում է հաղթահարել այս ժամանակահատվածին բնորոշ հոգեբանական դժվարությունները։ Բարձր արյան ճնշման դեպքում չչարաշահել, հազվադեպ կարող է պատահել, որ օրգանիզմը չընդունի այս պտուղը։ Հասուն պտուղների հյութը փորը թուլացնող հատկություն ունի, չհասունացածների հյութը պնդացնող։ Առավոտյան քաղցած վիճակում 20-25 օր շարունակ 0.5-ից 1 բաժակ մոշի թարմ հյութ խմելու դեպքում բարձրանում է արյան ճնշումը, կարգավորվում սրտի աշխատանքը։ Մոշի թարմ հյութը նշանակվում է նաև սակավայրունության դեպքում։ Երիտասարդ գիտնականների և տեխնոլոգիաների 54-րդ ցուցադրության ժամանակ առաջին տեղը զբաղեցրեց 15-ամյա Սայմոն Միխանը։ Նա ապացուցեց, որ մոշում հայտնաբերված քիմիական միացությունները կարող են ոչնչացնել ստաֆիլակոկը։ Իրականում մոշի հրաշագործ հատկությունների մասին մարդկությունը վաղուց է տեղյակ, ահա դրանցից մի քանիսը։ Մոշը պարունակում է ասկորբինաթթու, շատ օգտակար է մոշով թեյ խմելը, հատկապես տարածված վիրուսների ժամանակ։ Մոշը օգտվում է ավիտամինոզի կանխարգելման ժամանակ, այն շատ հարուստ է վիտամիններով և կարողանում է կոմպրեսացնել դրանց պակասը։ Մոշը խորհուրդ է տրվում ուտել հակաբիոտիկների օգտագործելուց հետո, դժվար վիրահատություններից, ինֆեկցիոն հիվանդություններից հետո այն օգտվում է օրգանիզմին վերականգնվել։ Մոշը համարվում է բնական հակաօքսիդանտ։ Մոշի օգտագործումը կանխում է քաղցկեղային հիվանդությունները։ Մոշը լավ է ազդում սրտանոթային համակարգի վրա։ Այն խորհուրդ է տրվում ընդունել զարկերակային բարձր ճնշման, աթերոսկլերոզի, խոլեստերինի բարձր մակարդակի դեպքում։ Մոշը օգտվում է բուժել տարբեր հիվանդությունները։ Այն օգտագործվում է անգինայի, ֆարինգիտի ժամանակ։ Կարելի օգտագործել մոշի հյութ խառնելով հավասար քանակությամբ մոշ և ջուր։ Մոշը ունի ընդգծված հակաբորբոքային ազդեցություն։ Մոշը պաշտպանում է միզապարկը և միզուղիների բորբոքումներից։ Մոշը նաև կարելի օգտագործել հորմոնալ խանգարման, դաշտանային ցիկլի խախտման, մենոպաուզայի դեպքում։ Ռուսական ժողովրդական բժշկության մեջ դեղաբույսի տերևները և պտուղները օգտագործվում են աղիների քրոնիկական բորբոքումների ժամանակ, իսկ պտուղները ճանաչվել են որպես քրտնամուխ և թեթև լուծողական միջոց։ Պարզված է, որ թերհաս պտուղներն օժտված են փորկապող, իսկ հասուն պտուղները լուծող հատկություններով։ Պտուղները ունեն մածուխ, հականեխիչ, վերքամոքող, հեմոսայտիկ և քրտնամուխ հատկություններ։ Լուծերի ժամանակ երեխաների մեծ մասը նշանակում են պտուղները, իսկ մեծահասակներին տերևներն ու ծաղիկները։ Բուլղարիայում տերևների եփուկը հանրահայտ է մարսողության խանգարումների ժամանակ։ Լեհաստանում պտուղներն օգտագործում են հոդացավերի, երիկամների և միզապարկի բորբոքումների, ինչպես նաև հազի ժամանակ։ Արտաքին ձևով պտղահյութն օգտագործվում է վերքերը բուժելու նպատակով։ Գերմանիայում տերևաթուրմը լայնորեն օգտագործվում է լուծի, հազի, իսկ ողողման ձևով բերանի խորոշ
առաջի բորբոքումների ժամանակ։ Ֆրանսիայում դեղաբույսի պատրաստուկները համարվում են որպես հեմոսայտիկ լուծը դադարեցնող և հակաբորբոքիչ միջոց։ Ուկրաինական ժողովրդական բժշկության մեջ մոշենու պատրաստուկները համարվում են որպես լուծը դադարեցնելու, աղիների գալարակցկանքն ուժեղացնող և արյունը մաքրող միջոց։ Տվյալ մոշի տերևները կամ պտուղները այլ միջոցների հետ զուգընթաց արդյունավետ ներգործում են անեմիայով, հիստերիայով, աթերոսկլերոզով, հիպերտոնիկ և այլ հիվանդություններով տարապող անձանց։ Հեղինակը նշում է, որ բուժման շնորհիվ նկատվել է կլիմաքսով տարապող կանանց քնի և ախորժակի լավացում, գլխի արյունալեցումների, մարմնի քորի և այլ հիվանդագին երևույթների վերացում։ Հայկական ժողովրդական բժշկության մեջ մոշենու ինչպես պտուղներից, այնպես էլ տերևներից պատրաստված թեյը օգտագործում են ցրտարական հիվանդությունների ժամանակ, որպես քրտնամուխ և ջերմիջեցնող միջոց։ Հայրենական ժողովրդական բժշկության մեջ տերևաեփուկը օգտագործում են քրոնիկական էնտերիտների ողողման ձևով, անգինայի, ներլվացումների ձևով, կանացի մի շարք հիվանդությունների ժամանակ։ Դալար ճյուղերի և տերևների եփուկը խմում են նևրոզների, տարբեր ծագման հևոսների, ջրգողության, արմատաեփուկը ներքին արյունահոսությունների և մարսողության խանգարումների ժամանակ։ Թարմ տերևները տրորված ձևով դնում են որքինով ախտահարված մաշկի, հնացած խոցերի և վերքերի վրա։ Տերևների ջրաթուրմ պատրաստելու համար 4 թեյի գդալ հումքը 4 ժամ թրմում են 2 բաժակ եռմանջրում, ապա ըմպում 1/3 բաժակ օրեկան 3-ից 4 անգամ, ուտելուց առաջ։ Կրկնակի դոզայով այս թուրմը օգտագործվում է կոկորտի և բերանի խորոչի ողողումների համար, կամ 50 գրամ տերևը 1 ժամ թրմում են 1 լիտր եռմանջրում, ապա օգտագործում թրջոցալարների, ձևով, էկզեմայի և մաշկային սուր բորբոքումների ժամանակ։ Տերևներից եփուկ պատրաստելու համար 1:10 հարաբերակցությամբ հումքը երաստում են ջրում 30 րոպե, ապա ըմպում 1-ական ճաշի գդալ օրեկան 3-ից 4 անգամ արյունախումների, լուծի և ստամոքսարի արյունահոսությունների ժամանակ։ Կրկնակի դոզայով այս եփուկը օգտագործվում է կոկորտի ողողումների և թրջոցալարների ձևով, էկզեմայի ժամանակ։ Տերևներից քրտնամուխ թեյ պատրաստելու համար ֆերմենտացման նպատակով թարմ հումքը 3-ից 4 օր թողնում են փակ ամանում, հետո չորացնում բացօթյա, մինչև գոլորշիանալն ու օգտագործում թեյի ձևով։ Մոշենու թեյ ունի հաճելի համ ու հոտ և ինչ-որ չափով հիշեցնում է չինական թեյին։ Դե ինչ, իմ սիրելիներ, եղեք առողջ։